Մոտիկ ընկերս բավականին մեծ գումարներ է կորցրել ու դիպրեսիայի մեջ է եղել երկար ժամանակ։ Խոսքը գնում է, ասենք, միլիոնավոր դրամերի մասին, էլի։ Այս տղան կյանքում ընդամենը մեկ անգամ է շահումով խաղ խաղացել։ Այն էլ ընկերներին ապացուցելու համար, որ միևնույն է, գումար չեն շահելու, կորցնելու են։ Թմրամոլության նման բան է։ Իսկ մեր երկրում ամեն 8-րդը խաղում է մոլախաղ, արձանագրում են տնտեսագետները։ Փաշինյանական կառավարման 3 տարիների ընթացքում շահումով խաղերի շրջանառությունը ավելացել է շուրջ 5, իսկ խաղացող կամ այդ խաղերում գրանցված մարդկանց թիվը 2 անգամ, արձանագրում է տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Այս խաղերում շուրջ 30, մեր հնայի 30%-ի չափով շրջանառություն կա, սա խիստ մտահոգիչ է։ Սա խոսում է այն բանի մասին, որ մեր գումարները ոչ թե գնում են արդյունաբերություն, գյուղատնտեսություն կամ այլ ոլորտներ, այլ այդ գումարները պտտվում են շահումով խաղերի ոլորտում։ Պարսյանի խոսքով մեր տնտեսությունը ոչ մի օգուտ չի ունենա, եթե անգամ շահումով խաղերում շատ մեծ գումարներ շրջանառվեն, անկախ նրանից, թե տարվա մեջ որքան փող կպտտվի այդ ոլորտում, պետությանը ֆիքսված չափով են հարկ վճարում այդ ընկերությունները։ Այդ գումարները կարող էին ուղղվել օրինակ ֆինանսաբանկային համակարգ, արտաժյութային շուկա կամ օրինակ արժեթղթերի շուկա, մարդիկ արժեթղթեր գնային վաճառեն եւ դրա արդյունքում հարստան։ Չէ, այդ գումարները գնում են շահումով խաղերի շուկա, որտեղ բնականաբար կորուստներ են ունենում, այնտեղ հաղթող չկա։ Համոզված եմ, որ այսպես հայ մարդը ազարտնիկ չի, հայ մարդը ավելի շատ այսպես քարից հաց քամող տեսակն է, աշխատող քրտնող սեփական քրտինքով տունը պահող տեսակն է, եւ դուք պատկերացրեք, թե մենք ինչ վիճակում ենք, երբ որ արդեն համատարած, իսկ այս վիճակագրությունը համատարածության մասին է խոսում, մարդիկ դիմում են այդպիսի միջոցներին, հա, եւ հայտնվում են ծուղակում։ Կառավարությունը պետք է շատ արագ այս հարցը կարգավորելու մեխանիզմներ մտածի, պնդում են տնտեսագետները։ Մեր երկրում նաև բնակչության սոցիալական վատ վիճակն է դրդում մարդկանց խաղամոլության։ Այդ կերպ են փորձում գումար աշխատել, բայց կորցնում են ամեն ինչ, ասում են տնտեսագետները։ Աղքատ հասարակության մեջ ապրող մարդը ստեյության սպասում է հրաշքի, որ մի հրաշքով ինքը կարող է մի անգամից իր բոլոր խնդիրները լուծել, եւ դա դիտվում է որպես շահումով խաղերը։ Փորձագետներն ասում են, շահումով խաղերը չեն կարող ընդհանրապես արգելվել։ Ըստ Պարսյանի, դրանց գովազդն արգելելն էլ իրավիճակ չի փոխելու։ Մարդիկ միևնույն է, խաղալու են։ Մեր քաղաքացիները գիտեն, որ խաղացողները մեծ փողեր են կորցնում, բայց ասում են, մեկ անգամ խաղի մեջ մտնելուց հետո դուրս գալը անհնար է, գրեթե։ Ծանոթներ ունեմ, որ խաղում են, խորհուրդ եմ տալիս, որ չխաղան, սակայն խաղամոլության է վերածվել այդ ամենը։ Դե ասում եմ, մի խաղացեք, հենա էլի խաղում են, էլի։ Մտածում եմ, որ այդ ձևով կարան փող աշխատեն։ Հետո տները կորցնում են, գնում են դառնում են ոմշ։ Արմենուհի Հովսեփյան, Վահե Հովսեփյան, Արփի Սուքիասյան եւ Նորայ Շարբաթյան, Հայլուշ,